Իշխանություն ընդդիմություն լեզվակռիվներում արդյոք չեն անտեսվում քաղաքացիների շահերը։ Բարերեկո, այսօր իմ հյուրը Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանն է։ Բարև ձեզ, պարոն Գորգիսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Գորգիսյան, այսօր ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյակն է եւ իշխանությունը զարմացնում է Թումանյան ասմունքելով։ Դուք կարող եք զարմացնել ընդդիմությունը, կարող է զարմացնել որպես մեր զրույցի գեղեցիկ սկիզբ։ Իհարկե, ես այսօր իմ Facebook-յան էջում հրապարակել եմ Թմկաբերդի առումը ամբողջությամբ արտասանումի։ Անգիր գիտեք։ Համարյա, այսպես ասենք, օկտովում է շպարգալկայից կարելի ասել, կարող եմ դրանից էլ մեջ բերում անել կամ քարյակներ, եթե, եկեք քարյակներ ավելի լավա։ Ճիշտ ես ասում ես, որ կա թասդ բեր, ես էլ կերթը հանդերազում թասդ բեր, կյանքնոսում է, տիեզերքում զնգալ են, մեկն ապրում է, մյուսը սպասում թասդ բեր։ Ես անմիջապես քաղաքականացրեցի, պարոն Գորգիսյան։ Կարիք չկա, բայց ձեր բացման խոսքի հետ ես պետք է վիճեմ։ Մենք հասցնենք վիճել, պարոն Գորգիսյան, Փաշինյանն այսօր դսեղում ասաց, որ Թումանյանի անունից կարող է ասել հայ ժողովուրդ, վեր կաց ու քայլիր, դու անդամալույց չես, դու մուրացկան չես։ Կիսահռետորական հարց եմ ուզում տալ նաև, արդեն քաղաքականացնելով, ի՞նչն է խանգարում հայ ժողովրդին վերկենալ ու քայլել։ Հո, բարդ հարց եք տալիս, երկար ժամանակ կարծես թե հայ ժողովրդին խանգարել են տարբեր խոչընդոտներ, իրավական դաշտում, գողական աշխարհից, այսպես տարբեր միջամտություններ մարդու կյանքին, ազատություններին, բիզնես անելու հնարավորություններին երկար ժամանակ խանգարել են։ Հիմա դեռ հավատն է խանգարում, հավատի բացակայությունը, որ ամեն ինչ վերացել է եւ ամեն ինչ նոր է, նորովի է եւ կարելի է արդեն առանց որևէ խոչընդոտ անել։ Թերևս նաեւ որոշ դեպքերում արդիկ հանդիպում են որոշ, այսպես թղթաբանական բազմաթիվ խոչընդոտների, որովհետեւ մենք գիտենք նախկինում օրենքները գրված են եղել այդ խոչընդոտները հատուկ ստեղծելու համար, որպեսզի կաշառք լինի, այսպես համակարգային կոռուպցիա եւ այլն, այդ մասին շատ է խոսվել, չմարանամ։ Եվ հիմա պետք է լրջագույն փոփոխություններ լինեն այդ դաշտերում, եւ քանի դեռ օրենքները չեն փոխվել, քաղաքացիները այդ փոփոխությունը չեն զգալու։ Եվ միայն դրանից հետո, երբ որ ռեալ իրենց մաշկի վրա զգան փոփոխություն, զգան հնարավորություն փոփոխության, այդ ժամանակ քաղաքացիները կհավատան սեփական ուժերին, կհավատան, որ կարող են լինել միլիոնատեր։ Բայց երկրում իշխանությունը փոխվել, պարոն Գորգիսյան։ Ժամանակ է պետք։ Ժողովրդի սրտի իշխանությունն է եկել այսօր։ Գիտեք, ղեկավարում է։ Եվ ասում է՝ վեր կաց եւ քայլիր։ Այդ դեպքում ի՞նչն է խանգարում՝ վեր կենալ եւ քայլել։ Ինձ թվում է ուղղությամբ բացակայությունը, ուղղությամբ հավատը։ Նայեք, վերացական վեր կաց եւ քայլի ընտրությունների արդյունքները։ Երբ որ ասում ես ուղղակի վեր կաց եւ քայլի, դա նման է լինում բրոնյան շարժման կամ քաոսյան ինչ-որ բանի։ Դրա համար պետք է նշվեն ուղություններ, դեպի ուր է պետք քայլել, ինչ արագությամբ, ինչ տեմպերով, ինչ զանգվածներով դեպի ուր, որպեսզի եւ բալանսը չխախտվի եւ երկիրը առաջ շարժվի։ Այդպիսի մի կիսահումորային ասացված կա, երբ որ ասում եմ, եթե բոլոր չինացիները մի օր հանկարծ ցատկեն, երկրագունդը իր առանցքից կշեղվի։ Հիմա նման խնդիրների առաջ չկանգնելու համար պետք է հասկանանք, ով ուր պետք է քայլի եւ ինչի համար։ Եվ հենց նաև ծրագիրը քննադատելիս, ինչը դուք դա պետք է իշխանությունները որոշեն, ով քայլի։ Իհարկե, ինչ արագությամբ քայլի։ Նայեք, ամեն ինչ քաղաքացին ի՞նչ անի, պարոն Գորգիսյան։ Գիտեք, եթե ամեն ինչ պետք է անեն իշխանությունները։ Չէ, ես չեմ ասում, ամեն ինչ պետք է անեն իշխանությունները։ Քաղաքացին ունի իր անելիքը եւ դա շատ մեծ է։ Բայց պետությունը պետք է ցույց տա, որ այդ պայմանները կան։ Հենց կառավարության ծրագիրը մենք քննադատում ենք եւ դա լեզվակռիվ չէր, այլ մեր կողմից հնչած հիմնավոր քննադատությանը։ Վերածվեց լեզվակռիվը, պարոն Գորգիսյան։ Անհիմն քննադատ, անհիմն մեղադրանքներ։ Համաձայն չեք, բայց որ վերածվեց լեզվակռիվը։ Չէ, ասի, որ եթե լեզվակռիվը այն է, երբ երկու կողմից է լեզվակռիվ։ Մենք հնչեցրեցինք քննադատություն կառուցողական ընդ որում, ես կարող եմ ասել։ Սադրանքներին չտրվեցիք, կարծում եք իշխանություն։ Ոչ, մենք սադրանքներին չտրվեցինք եւ մենք չմտանք այդ Մուննատ գալ դուդուկի ձայնով։ Մենք ոչ էինք անում մնալ քաղաքակրթության շրջանակներում, մնալ քաղաքական բանավեճի դաշտում։ Ոչ միշտ, դա փաստ է, դա բոլորն են տեսել, որոշ դեպքերում չափերը անցան։ Պարոն Փաշինյանն էլ։ Նաև պարոն Փաշինյանի, իհարկե։ Բայց գիտեք, եթե պարոն Փաշինյանին դա կարելի է ինչ որտեղ ընկալել, հա, այնտեղ կան պատգամավորներ, որոնք երբևէ չեն եղել, գոյություն չեն ունեցել, ոչ միայն պարոն Փաշինյանը
նրանց բերեց քաղաքական դաշտ։ Բայց նրանք քայլել են, նրանք հեղափոխություն են արել։ Նրանք չկային հեղափոխության դաշտում, երբ մենք պարոն Փաշինյանին օգնում էինք այդ հեղափոխությունը անել։ Բրյուսելում եւ Մոսկվաներում ինչպես մատնացույց արեց Իմքայելի падգամավորը մեր տաղավարում պարոն Գորգիսյան, ասում է, երբ մեր ղեկավարը ավտոբուսի տակ պարկած էր, ձեր ղեկավարը Բրյուսելներում եւ Մոսկվաներում էր, պարոն Էդմոն Մարուկյան։ Բրյուսելներում եւ Մոսկվաներում մեր падգամավորի լինելու շնորհիվ է, որ այդ ավտոբուսը չի քշվել իրենց ղեկավարի վրա, այսպես ասած։ Էդմոն Մարուկյանի շնորհքն է այսինքն։ Նաեւ Էդմոն Մարուկյանի շնորհքն է, այո, որովհետեւ այն ահռելի աշխատանքը, որ մենք արել ենք, դա չի կարելի եւ պետք չէ ուրանալ, հա։ Բոլոր այն դեպքերում, երբ եկեք sense մի փոքրիկ գաղտնիք բացեմ, հա, եւ նաեւ կուզեմ համեմատական տանել հիմիկվա այս ծրագրի հետ, երբ պարոն Փաշինյանը մեզ ներկայացրեց հեղափոխության ճանապարհային քարտեզ, այն ժամանակ դեռ դա հեղափոխություն չէր կոչվում, Սերժ Սարգսյանի դեմ պայքարի կամ անտիսերժ շարժում էր վերագրված, չէ, դեռ դա էլ չկար։ Մենք այդտեղ բազմաթիվ այսպես թերություններ տեսանք եւ մեր քննադատությունների արդյունքում մեր բազմաթիվ առաջարկներ, դիտարկումներ մտան այդ ծրագրի մեջ, որը մեզ այլևս չներկայացվեց։ Եվ լրջագույն որոշումները, լրջագույն այսպես քայլերը, որ արվել են, որի արդյունքում հեղափոխությունը հասել է հաղթանակի, այդ որոշումները կայացվել են Լուսավոր Հայաստանի գրասենյակում։ Մեկ օրինակ վերեք, պարոն Գորգիսյան։ Ազատության հրապարակում չհավաքել մարդկանց, շուրջօրյա չանել հանրահավաքները, որովհետև քաղաքացիները հոգնում են։ Այսինքն նաև դուք եք հուշում գործիքները։ Իհարկե։ Եվ այդ ամենը չի կարելի ուրանալ, եւ այդ ամենը ամենաճիծաղելին այն է, չի ուրանում պարոն Փաշինյանը անձամբ, որովհետեւ այդ մասին չի խոսում եւ չի փորձում իր երեսով տալ։ Բայց պարոն Փաշինյանը ձեզ երեսով տվեց, որ եթե հեղափոխությունը չլիներ, 18 падգամավորով ազգային ժողովում նստած չէիք լինի։ Ես պատասխանել եմ այդ հարցին, որ հեղափոխության պատճառով չի, որ 18 падգամավոր հիմա ազգային ժողովում ենք։ 18 падգամավորով մենք ազգային ժողովում ենք, որովհետեւ 80,000 քաղաքացի գտել է, որ Լուսավոր Հայաստանը պետք է լինի Իմքայելին ընդդիմություն հակակշռելու ու փոխզսպելու, թույլ չտալու, որպեսզի նոր իշխանությունները հղպանան եւ կրկնեն նախորդների սխալները ու շեղվեն հեղափոխության ընթացքում հայտարարած ուղություններից եւ արժեքներից։ Պարոն Գորգիսյան, դուք կեղծ ընդդիմություն չեք, գրպանային ընդդիմություն չեք եւ այն, ինչ ազգային ժողովում տեղի ունենում, դա բեմադրված չէ, նման վարկած կա։ Խնդրեմ։ Ես նման վարկած հորինողներին ուղղակի լուրջ չեմ վերաբերվում, որովհետև Լուսավոր Հայաստանը, որ ընդդիմությունը մնա ազգային ժողովում եւ փողոցում ընդդիմություն չձևավորվի։ Հա, գիտեք, ոչ ոք չի խանգարում այլ ընդդիմադիր քաղաքական ուժերին ինչ որ գործողություններ անել, բայց մենք ազգային ժողովում ենք, պատվիրակված մեր ընտրողների կողմից կատարելու այն աշխատանքը, որ այսօր կատարում ենք, եւ մեր քննադատությունը բնավ այսպես օթի մեջ չէ կամ զուտ քննադատելու համար չէ։ Մեր նպատակը մեկն է՝ երկրի բարգավաճումը, երկրի զարգացումը եւ իրական փոփոխությունը, արդարացնելու կներեք այն սպասելիքները, որոնք ձևավորվել են քաղաքացիների մոտ, որովհետեւ մենք հստակ եւ ռեալ գիտակցում ենք, որ եթե այս իշխանությունները տապալվեցին, հայ ժողովրդի մոտ այն դեպրեսիան, որը կսկսվի, դա երևի թե կլինի անհաղթահարելի արդեն, իսկ որովհետեւ հեղափոխությունից հետո բոլորը սպասում են փոփոխությունների եւ սպասում են իրական փոփոխությունների։ Եվ հիմա նաեւ մեր պարտքն է, որպես ընդդիմություն, ստիպելու եւ հորդորելու, դրդելու եւ նույնիսկ բրդելու իշխանություններին, որպիսի կյանքի կոչեն այդ փոփոխությունները։ Հետեւ հակառակ դեպքում իրոք երկիրը շատ լուրջ մարտահրավերների եւ վտանգների առաջ կգանգնի։ Դուք ձեզ պատկերացնում եք ընդդիմադիրի դերում։ Բնականաբար, որովհետեւ իշխանության ձգտում եք, Լուսավոր Հայաստանը ձգտում է դառնալ իշխանության։ Ցանկացած քաղաքական ուժ ձգտում է դառնալ իշխանության։ Քարոզարշավը այն տրամաբանության մեջ էր, որ այ ընտրեք ինձ, որ ես դառնամ ընդդիմություն, որ ես դառնամ լավ ընդդիմություն։ Այս քարոզարշավը սպეციფიկ էր, որովհետեւ այնտեղի էր ունենում հեղափոխությունից հետո, երբ կա հեղափոխության առաջնորդ քաղաքական ուժը կամ քաղաքական գործիչ ավերջից կլինի ասել Նիկոլ Փաշինյանը, եւ Նիկոլ Փաշինյանին էին փաստացի ընտրում քաղաքացիները, նույնիսկ քաղաքական ուժը չէին ընտրում, որովհետև մեր падգամավորներից 88-ից, չգիտեմ, 80-ին երևի թե քաղաքացիները չեն ճանաչում։ Բայց
Նիկոլ Փաշինյանին հաջողվեց հավաքել 70% եւ ավել ձայն եւ դա ակնհայտ էր, որովհետեւ հեղափոխությունից հետո հեղափոխության սիմվոլը հասկանալի հաջողակ ձգտում եք հաջորդ ընտրություններում լինել, պատրաստվում ենք լինել իշխանություն, պատրաստվում ենք լինել իշխանություն, ես կարող եմ պնդել, որ առանց մեզ չի ձևավորվելու հաջորդ իշխանություն ազգային ժողով Հայաստանի Հանրապետությունում, հաջորդ իշխանությունը առանց լուսավոր Հայաստանի չի ձևավորվելու, այսինքն հնարավոր է կոալիցիոն լինի, մետաքսիր ակնարկներ եք անում, ժամանակացիս կտա, հասկանալի է, պարոն Գորգիսյան, ԲՀԿ-ն ընդդիմությունը ի վերջո կարծում եք, այդ ձեր պայքարը ինչով ավարտվեց, մենք ԲՀԿ-ի դեմ պայքար երբեք չենք մղել, մեր պայքարը եղել է իշխանության հայտարարած սկզբունքները պահելու համար, ԲՀԿ-ն ուղղակի ինչ որ փուլում իր վրա վերցրեց այդ կրակները անհասկանալի պատճառներով, ԲՀԿ-ն սահմանդրությամբ եւ մեր օրենսդրությամբ ընդդիմություն է, նրա որպես ընդդիմություն արդյունավետ գործելը կամ գործելա ոչը միայն քաղաքացիները կարող են գնահատական տալ։ Հիմա կիսելու բան չունեք էլ ԲՀԿ-ի հետ։ Մենք երբեք ԲՀԿ-ի հետ կիսելու բան չենք ունեցել, միայն երևի թե ընտրություններին, երբ պայքարում ենք քաղաքացիների ձայների եւ վստահության համար։ Շատ լավ, պարոն Գորգիսյան, տեսեք, դուք ձեր խոսքի մեջ ասացիք, մենք օթում չենք խոսում, բայց իշխանությունը ձեր հասցեին, հենց այդ մեղադրանքն է հնչում, որ առարկայական քննադատություն, թե ինչ եք ուզում, չեք ասում, որևէ հստակ առաջարկություն չեք ներկայացնում նույն կառավարության ծրագրի մասով։ Նայեք, կառավարությունը առաջարկելի, մենք մի մեծ փաթեթ ունենք կառավարության ծրագրի առաջ 70%-անոց։ Կառավարության ծրագրի համար մենք մեծ փաթեթ ունենք առաջարկների պատրաստված եւ կառավարությունը, եթե բարի գտնվեր, ինչպես նախկինում ընդունված էր, գալ ազգային ժողով ֆրակցիաների հետ քննարկելու կառավարության ծրագիրը, մենք հնարավորություն կունենայինք այդ ծրագիրը ներկայացնելու։ Բայց կառավարությունը դա չարեց։ Իսկ օրենքի խախտում է, այսինքն օրենքի խախտում չէ, դա ուղղակի ընդունված ավանդույթ էր, որովհետև այլևս այն պահից հետո, երբ կառավարությունը հաստատեց ծրագիրը եւ այն եկավ ազգային ժողով, այն փոփոխվելու ենթակա չէ։ Միակ տարբերակը այն փոփոխելու այն է, որ ազգային ժողովը չընդունի ծրագիրը, կառավարությունը ծրվի, մեծամասնությունը ընտրի նոր վարչապետ, ձևավորվի նոր կառավարություն, նոր կառավարությունը բերի կառավարության ծրագիր, այն փոփոխություններով ենթադրենք, որը մենք առաջարկենք։ Սա ուղղակի աբսուրդ է, այդ process-ը չէր կարող ուղղակի տեղի ունենալ եւ պետք էլ չէր որ տեղի ունենալ, դրա համար կար այդ ավանդույթը։ Երբ գալիս էին իշխանության ներկայացուցիչները հանդիպելու նաեւ ընդդիմադիր խմբակցությունների հետ, եւ այդ դեպքում, եթե ենթադրենք, հա, մեր 50 առաջարկից 40-ը 39-ը կներառվեր, միգուցե նաև մենք կողք քրյակ։ Ինչու՞ չեղավ այդ հանդիպումը։ Ինչու՞ իշխանությունը հարկ չհամարեց հանդիպել լուսավոր Հայաստանի հետ։ Ինչ թվում է, հիմա իշխանության մոտ դեռ էйֆորիա է։ Դեռ նրանք, բայց սա նաև զարմանալի է եւ վատ, որովհետեւ ընդդիմադիր եղած ժամանակ նին պարոն Փաշինյանը շատ է քննադատել իշխանություններին ընդդիմության կարծիքը հաշվի չառնելու համար։ Եվ հիմա իրենք փաստորեն շարունակում են կրկնել այդ սխալները եւ ազգային ժողովում հենց իմ ելույթին, եթե անդրադառնանք, հիմնականում ուղղված է դրան, որ խնդրում է մի կրկնեք նախորդների սխալները, եղեք ավելի բաց, եղեք ներառական, եղեք առնվազն լսեք ընդդիմության ձայնը, որովհետեւ դուք 7% եք, ձեր ձայնը ոչ մեկ հաշվի չի առնելու, այդ արտահայտությունը մենք լսել ենք ոչ վաղ անցյալ։ Ելքն էր 7% ժամանակ։ Այո, եւ դա ունեցավ, այսինքն ՀՀԿ-ի ելք հարաբերությունները դուք համեմատում եք իմ քայլը լուսավոր Հայաստան գործող հարաբերությունների հետ։ Ես չեմ ուզում դեռևս համեմատել, բայց ես զգուշացնում եմ մեր գործընկերներին, որ պետք չէ այդ ուղությամբ գնալ, որովհետեւ քայլեր կան, որոնք իրենք անում են, բայց որոնք մենք տեսել ենք հանրապետականի օրոք, եւ մենք գիտենք, որ այդ քայլերը լավ տեղ չեն տանում։ Եվ ես ուղղակի հորդորում եմ ավելի կառուցողական լինել, լսել ընդդիմությանը։ Ընդ որում ասեմ, որ խորհրդարանական մեծամասնությունը ավելի պատրաստական է, ոչ ամբողջությամբ բնականաբար, բայց լսելու, համագործակցելու, երկխոսելու։ Դա մենք հասել ենք զգալ այս ոչ երկար ժամանակահատվածում։ Դուք հանդուրժողականության պակաս եք տեսնում իմ քայլի մեջ։ Այո, այո, եւ սա ցավոք պետք է արձանագրենք։ Եվ դա բնական չէ, պարոն Գորգիսյան։ Բնականաբար բնական չէ, որովհետեւ 70%-անոց ուժը նորից եմ ասում, նորից կրկնվում է։ Գիտեք, այստեղ ծավալապաշտական մոտեցումները ուղղակի ինչուներու չեն, որովհետև կա ժողովրդավարություն, որովհետև պիտի լինի ազատ մամուլ, որովհետև պիտի լինի խոսքի նկատմամբ հարգանք։ Դե ամեն օր երեսով են տալիս, ասում են, երբեք մամուլ այսքան ազատ չի եղել, ինչպես հիմա։ Գիտեք, եթե ազգային ժողովում պարոն Փաշինյանի ելույթից հետո ասում են, ընդդիմադիրները երբեք այսքան ազատ չեն եղել եւ չեն կարողացել իրենց կամք արտահայտել, ինչպես հիմա, պարոն Գորգիսյան։ Ես բնականաբար չեմ համաձայնվի այդ պնդման հետ, որովհետեւ ելքի վրա որևէ մեկը որևէ լծակ չի ունեցել, որևէ ճնշում գործադրելու, կարող եմ
չգիտեմ, ժառանգության վրա չեմ կարծում ինչ որ մեկը ունեցել է, կամ այն հակի, որի անդամ էր նաև պարոն Փաշինյան, արդյոք ինչ որ մեկը ունեցել է այդ լծակները։ Սրանք հարցեր են, որոնց պիտի պատասխանի այդ հայտարարությունը անողը, ես չեմ կարող ասել, բայց ես գտնում եմ, որ սին հայտարարությունը, այսպես եթե ձևակերպենք, ինչից էինք խոսում, հանդուրժողականությունից։ Նայեք, քաղաքացիների մեջ հիմա այդ հանդուրժող մտնոլորտը կա, սոցիալական ցանցերում կա, ատելության քարոզ կա սոցիալական ցանցերում նույնիսկ։ Եվ սրա դեմ առնելու միակ տարբերակը դա քաղաքական էլիտայի կողմից հանդուրժողականության ցուցադրումն էր, ինչը տեղի չունեցավ և ընդհակառակը տեղի ունեցավ։ Եվ դրան հետևեցին իշխանական կամ իշխանամետ այսպես մամուլի արձագանքները, որոնք շատ դեպքերում նաև կոռեկտ չէին, մտնում էին անձնական դաշտ, անձնական վիրավորանքի աստիճան։ Գորգիսյան, այդ ամենը կար նաև նախընտրական քարոզարշավի ժամանակ, դրանից առաջ, ապրիլյան դեպքերի ժամանակ կար, և Լուսավոր Հայաստանը որևէ ձայն չէր հանում այս մասով։ Լուսավոր Հայաստանը եթե ինչու եք նոր սկսել դա տեսնել, դուք եթե լավ հիշեք, կամ տեսնում էիք ձայն չէիք հանում, ինչու՞։ Թողեք պատասխանեմ, ապրիլյան դեպքերի ժամանակ մենք բազմիցս քննադատել ենք այդ անհանդուրժող մտածումը։ Մենք կոչ ենք արել ընդ որում երկու կողմերին զուսպ լինել, մարդկանց չտարած։ Իհարկե, նույնիսկ ավելի սուր ես կարող եմ ասել, դուք երևի պարոն Մարիկյանի հայտնի ելույթը չեք հիշում, որում ես նաև հիմա երեսով են տալիս, բայց նաև այդ ելույթի շնորհիվ և հետևանքով էր, որ կանխվեցին որոշ անցանկալի գործողություններ։ Քարոզարշավի ժամանակ։ Քարոզարշավը մենք կրկին քննադատել ենք, չենք կարծում։ Ձեփում էին պատերին, փռում էին ասֆալտին։ Ասեմ, որ այդ քարոզարշավի ժամանակ մեզ էին ձեփում պատերին, դա մեր դեմ էր ուղված այդ խոսքերը, այսպես ասեմ, և մենք դրան շատ խիստ անդրադարձել ենք մեր ժողովուրդին։ ՀՀԿ-ին էր ուղված այդ խոսքերը։ Ոչ միայն ձեզ էլ էր ուղված։ Այսպես է, այսինքն պարոն Փաշինյանի ելույթը կարծեմ հենց Դավթաշենում էր, եթե չեմ սխալվում, այսպեսին էր. Մենք սպիտակ ենք, բոլորը սև են, բոլորին պետք է ծեփել, փռել, բռնել եւ այլն։ Ինչու՞ չէիք խոսում։ Խոսել ենք, դուք երևի լավ չեք հետևել քարոզարշավին, մենք այդ մասին խոսել ենք, մենք ասել ենք, որ քաղաքական հենքով ռասիզմը անթույլատրելի է Հայաստանի Հանրապետությունում, մենք բազմիցս այդ մասին խոսել ենք, ուղղակի դուք երևի լավ չեք հետևել։ Որևէ անհանդուրժողականության կոչ կամ դրսևորում մեր կողմից անպատասխան երբեք չի մնացել եւ միշտ քննադատվել է։ Պարոն Գորգիսյան, այսինքն դուք նույնքան ուժեղ ընդդիմադիր եք եղել, որքան ելքում Նիկոլ Փաշինյանն է իշխանությունների նկատմամբ։ Ելքը միայն Նիկոլ Փաշինյանը չի եղել, Նիկոլ Փաշինյանը ելքի ցուցակում եղել է 3-րդ համարը, եկեք հիշեցնեմ։ Ելքը 3 քաղաքական ուժերից բաղկացած միավոր է եղել, որը շատ հաջող գործել է որպես ընդդիմություն եւ կարողացել է իր ներեցեկ ավարտել։ Բայց համաձայն եք, որ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին որևէ մեկը դեռ չի կարողացել գերազանցել։ Համաձայն չեմ, որովհետեւ ելքը թիմային աշխատանք էր եւ ելքում մենք գործում էինք համահունչ, միմյանց փող լրացնելով։ Եթե արդեն շարժմանը վերաբերվենք, դա արդեն հեղափոխության լիդերի մասին ենք մենք խոսում, դա անդիմադիր գործիչի մասին չենք խոսում, սա տարբեր է, այսպես գործողություն։ Պատգամավոր Նիկոլ Փաշինյանի ես նկատի ունեմ։ Ես նկատի ունեմ, այո, եթե դա նկատի ունեք, ուրեմն ելքը գործել է ամբողջական որպես մի թիմ, որպես մի մարմին, մենք միմյանց փող լրացել ենք եւ այդտեղ նույնիսկ ով է եղել ավել կամ պակաս մենք երբեք չենք հաշվել, բայց ես ելքը դիտարկում եմ որպես թիմ եւ ինչ որ մեկին առանձնացնելը կարծում եմ այդ պարագայում սխալ է։ Շատ լավ, պարոն Գորգիսյան, կառավարությունը խոստանում է տնտեսական հեղափոխություն։ Կառավարությունը ներկայացրեց մի ծրագիր, որում ամրագրված էր, որ մինչև 23 թվականը վերացնելու է ծայրահեղ աղքատությունը եւ մի շարք խոստումներ։ Դուք ինչու եք թերահավատ, որ իշխանությունները այդ խոստումները կյանքի չեն կոչի, այն իշխանությունները, որոնք 70% ձայն են ստացին, եւ դուք ընդամենը 6-7%, ինչպես ձեզ երեսով տվեցին ազգային ժողովը։ Շատ լավ, մենք ոչ թե թերահավատ ենք, մենք ուզում ենք գործիքներ վերահսկելու այդ ամեն ինչը, որպեսզի արդարանան քաղաքացիների սպասումները, որովհետեւ այն պարագայում, երբ խոստացվում է տնտեսական հեղափոխություն, պետք է գոնե դրա նախանշանները եւ նշույլները լինեն կառավարության ծրագրում։ Եվ մեր առաջարկներում կային նաեւ դրույթներ, որոնք կարող էին այդ ամենին օգնել, օգտակար լինել։ Եվ վստահաբար պարոն Փաշինյանը գիտի, որ մենք ունենք այդ պոտենցիալը, այդ մտավոր ռեսուրսը աջակցելու եւ այսպես նպաստելու տնտեսական հեղափոխության։ Ուղղակի այստեղ երևի կրեդիտը չկիսելու մոտեցումն է, կամ չեմ հասկանում նույնիսկ ինչ։ Բայց մենք այդ բոլոր, այսպես ասենք, առաջարկները եւ դիտարկումները մեր ներկայացրեցինք մեր ելույթների միջոցով։ Բնականաբար ոչ ամբողջ խորությամբ, որովհետեւ ժամանակը շատ սահմանափակ էր, բայց ներկայացրեցինք նաեւ մեր մտահոգությունները։
Դե կային դրույթներ, առանց որոնց հաղթահարելու, առանց որոնք նշելու, դու չես կարող ունենալ ապահովել այդ տնտեսական հեղափոխությունը, ինչի մասին խոսվում է։ Օրինակ, 1-2 օրինակ, եթե կարող։ 1-2 օրինակ, օրինակ հարկային բարեփոխումների հետ կապված, նույն աղքատության հաղթահարման հետ կապված, գործազրկության հետ կապված, հա, այդ ամենը տարբեր հնարավոր մեթոդներով է կարելի անել։ Մասնավորապես հարկային օրենսգիրքը կարելի ավելի բարձրացնել, հարկերը բարձրացնել, պետության մուտքերը շատացնել, բայց բիզնեսին վնասել։ Եվ այն տարբերակը, որը դրված է հարկային օրենսգրքի հիմա քննարկման, ես անընդհատ հանդիպում եմ տարբեր գործարարների եւ նրանց բոլորի մոտ կան խնդիրներ, որովհետեւ դժգոհ են։ Իհարկե դժգոհ են, որովհետեւ իրենք սկսել են աշխատել օրենքով, ինչպես պահանջել է պարոն վարչապետը, եւ հիմա ունեն խնդիրներ, նրանք սննկասման եզրին են կանգնած, որովհետեւ մենք գիտենք, այդ օրենսդրությունը գրված է եղել սև տնտեսական դաշտի համար եւ արվել է այնպես, որ բոլոր գործարարներին ձեռնտու լինի տալ կաշառք չվճարել հարկերը։ Պարոն Գորգյան, Սամվել Ալեքսանյանը մտնում է այդ գործարարների մեջ, ինձ հետաքրքիր է։ Սև դաշտում է աշխատել։ 25%-ով պակաս հարկ եմ ուծել։ Այդ հարցին պետք է պատասխանեն իրավապահները, ինչ որտեղ երևի նաև ԱԱՑ-ն։ Ես եթե չեմ խոսում, հիմա Սամվել Ալեքսանյանը ստացվում է, աշխատում է սպիտակ դաշտում, այսպես ասեմ, օրենքով է աշխատում։ Ահա, կարծում եք, այո։ Եվ արդյունքում սպիտակ դաշտում աշխատելու ստացվում է ինքը 25% պակաս հարկավճարել ժամանակին։ Ինչի համար կարծում եմ տուգանվել է նաև, որովհետև այդ մասին հրապարակումներ 25%-ով պակաս հարկեր ավճարել, քան նախորդ տարի 2017-ի համեմատ 2018-ը, այո։ Սա ինչի մասին է խոսում։ Այսինքն սպիտակ դաշտում աշխատելով մարդը փաստորեն ավելի քիչ հարկ ա մուծել։ Նայեք, հեղափոխության շրջանում ենք դիտենք, որ սպիտակ դաշտում աշխատում ավելի շատ չպետք է լիներ։ Ոչ միշտ, որովհետև սպիտակ դաշտում աշխատելով նաև եկամուտներն են պակասում եւ այդտեղ շրջանառությունը կարող է նաև պակասած լինել հեղափոխության հետևանքով, որովհետև մենք գիտենք տնտեսական մի քիչ էսպես հետընթաց մենք ապրեցինք քաղաքական անկայուն վիճակից ելնելով։ Այդ ամենը կարող էր ազդել շրջանառության վրա, կարող էր ազդել եկամուտների վրա, շահութահարկի վրա, այսպես դրանից բխող, եւ կարող էր նաև 25%-ով պակասել նրա մուծած հարկերը։ Բայց եթե այդտեղ կա որևէ այսպես մեխանիզմ կամ ինչ-որ խափեության փորձ, ես կարծում եմ իրավապահները պետք է հետևեն։ Չէ, դե արդեն ասում են, որ ինքը սպիտակ դաշտում աշխատում։ Հա, ուրեմն կարծում եմ ամեն ինչ նորմալ է։ Ես չէ որ պետք է դրան գնահատական տամ, դրա համար կան հատուկ մարդիկ։ Եվ մեր տնտեսությունը այսպես ու՞ր է գնալու, երբ որ սպիտակ դաշտում փաստորեն աշխատելով ավելի քիչ հարկ ստացվում վճարում են բյուջե։ Նախկին կառավարությունը, եթե դա կարելի է նախկին անվանել, ինքը այսպես կրիզիս մենեջմենթով զբաղված կառավարություններ, որովհետև ունենք այդ հեղափոխական շրջան եւ կար մի նպատակ՝ երկրի կայունության ապահովում, ինչեւ կլինեն նոր խորհրդարանական ընտրություններ, կձևավորվի նոր իշխանություն եւ այն արդեն կյանքի կկոչի այդ բոլոր ծրագրերը, ինչի մասին ժամանակին խոսվել է։ Եվ այդ փուլում ակնկալել տնտեսականաճ ուղակի, գիտեմ, աբսուրդ կլիներ կամ անհետեթություն կլինի։ 800 միլիոնով բյուջեն ավելացնելու խոստում է հնչել ամբիոնից, հարթակից, ազատության, թրիչքաձև տնտեսական աճ է խոստացվել, բարոն Գորգյան։ Այդ նույնը կա նաև այս ծրագրում։ Դուք հիմա փորձում եք արդարացնել։ Բացարձակ, ուղղակի ես ասում եմ, եթե նախորդ կառավարության դեպքում երբ գնում էր կրիզիս մենեջմենթ ուղղակի, մենք կարող էինք այսպես վերապահումով մտնել նրանց աշխատանքին եւ չսպասել տնտեսական աճ այնել թրիչքաձև, հիմա մենք այլևս իրավունք ունենք դա, որովհետև դա խոստացվել է, արդեն ամենալեգիտիմ հայտարարված իշխանության կողմից, եւ մենք նաեւ ինքն ենք քննադատում տնտեսական աճին այդ թրիչքաձև եւ բյուջեն 800 միլիոնով ավելացնելուն խանգարում է հին ազգային ժողով, այդպես ասեմ։ Չէ, ուղղակի այսպես ասեմ, անկայուն քաղաքական անցումային կառավարությունը ինչու՞ չկարողացավ ապահովել դա։ Չէր կարող ապահովել, որովհետև անկայուն քաղաքական իրավիճակում ներդրումներ երբեք չեն լինում։ Ներդրումների համար պետք է քաղաքական կայուն իրավիճակ։ Քաղաքական կայուն իրավիճակը դեռ մի ամիս մոտավորապես, եւ այդ հարցը երևի թե ինձ չպետք է տաք, որովհետեւ այդ հարցը ես առաջիկա նիստերին տալու եմ պարոն Փաշինյանին եւ իշխանության ներկայացուցիչներին, այդ իրենք պետք է ասեն։ Եվ հենց այստեղ է գալիս մեր քննադատությունները, որ հարգելի իշխանություն, նայեք, մենք պետք է ունենանք գործիք վերահսկելու, դուք արդյոք անում եք այն, ինչի համար ինչ հավանություն տվել է ազգային ժողովը, դա կառավարության ծրագիրն է, եւ մենք պետք է ունենանք չափելի ինչ-որ գործիքներ։ Օրինակ, եթե ասում եք, պետք է պայքարել աղքատության դեմ,
մի տարի հետո էլ կարող եք ասել, այո, պետք է, երկու տարի հետո էլ, հինգ տարի հետո էլ, եւ որևէ շոշափելի արդյունք դուք պարտավոր չեք ցույց տալ։ Ասում են, հավատացեք մեր խոսքին, պարոն։ Դե, ասում են, մենք ունենք քաղաքական կամք։ Հավատալ կարող են օբյեկտիվ վստահություն եւ հանգիստ նստեք եւ հավատացեք մեր խոսքին։ Ուրեմն ընդդիմությունը իրավունք ունի հանգիստ նստելու եւ հավատալու իշխանություններին։ Ընդդիմության դերը չհավատալն է եւ դրդելը, որպիսի անեն այն, ինչ խոստացել են։ Անկամ ամենալեգիտիմ իշխանությանը կապ չունի, որ իշխանության է։ Իրականում դժվար է լինել այսպես խիստ ընդդիմություն լեգիտիմ, շատ այսպես ձեր ասած 70% իշխանությանը, որովհետև հասարակական կարծիքը շատ կարևոր է նաև այս դեպքում, եւ շատ հաճախ այն նաև տարբեր մամուլների եւ մեդիայի կողմից ուղղորդվում է մեր դեմ, որովհետև մենք իրոք շատ օբյեկտիվ ընդդիմություն ենք հիմա որպես հանդես գալիս, եւ դա տեսնելով նաեւ մեր դեմ այդպես քարոզարշավ է սկսել, եւ դա դժվար է իշխանության եւ ոչ միայն իշխանության։ Դու դրոշների կռիվ էիք սկսել իրար հետ։ Ինչ դրոշներից է։ Դրոշներ, թե ինչ դրոշ պետք է տեղադրեք ձեր գրասենյակի մոտ, ինչ տեղադրեք։ Ավարտվեց այդ թեման, պարոն Գորգիսյան։ Այստեղ էլի խեղաթյուրում կա փաստերի։ Հենց եւ այդ խեղաթյուրումը մամուլն է անում, որը ցավալի է, որովհետեւ խոսքը չէր գնում Լուսավոր Հայաստան կուսակցության մասին, խոսքը գնում էր Արման Բաբաջանյանի ղեկավարած առաջին ԱՄ լրատվականի մասին, եւ որոշ այսպես մամուլի ներկայացուցիչներ, գիտակցաբար թե անգիտակցաբար, ցավալի կլինի, որ անգիտակցաբար, որովհետեւ մամուլի ներկայացուցիչները արդյունքական տգետ չպետք է լինեն, այդ դրոշների խոսակցությունը ուղեցին Լուսավոր Հայաստանի դեմ։ Ինչը, այսինքն պարոն Փաշինյանը Լուսավոր Հայաստանին 1 ամբողջությամբ չի դիտարկում որևէ մեկի պրոյեկտը լինելու մեջ։ Գիտեք, գուցե անհատներին դիտարկի, բայց 1 ամբողջությամբ չի դիտարկում։ Ոչ էլ անհատներին կարող է դիտարկել, որովհետև այդ անհատներով հանդերձ Լուսավոր Հայաստանը մի ամբողջություն է, եւ 1 տարի առաջ Նիկոլ Փաշինյանը Լուսավոր Հայաստանի հետ դաշինք է կնքել։ Եթե լինեին այդ փաստարկների գոնե 0.05%-ը, հա, Պարոն Փաշինյանը չէր գնա այդ քայլի եւ չէր կնքի այդ դաշինքը մեզ հետ։ Եվ սա շատ ված տենդենց է սեփական անցյալը ուրանալու կամ սեփական անցյալը վիճարկելու։ Ես չեմ կարծում դա լավ տեղ է տանում, եւ դա նույնիսկ վտանգավոր է հենց Պարոն Փաշինյանի համար, որովհետեւ եթե իր ինչով է վտանգավոր։ Որովհետեւ եթե իր մեղադրանքները ճիշտ են, ապա փաստորեն նա էլ է եղել այդ մեղադրանքների մեղադրյալ մի կողմ, որովհետեւ նա միացի մեր հետ ելքի մի մաս է եղել եւ եղել երկխմբակցության ղեկավար է նաեւ, այսպես այդ իր նշած նաեւ իր բարձրաձայնած սև թաքուն մութ գործարքներ առանց իր իմացության չէին կարող լինել, եթե այդպիսիք լինեին։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ այդ ամեն ուղակի սին խոսքեր են, եւ գիտեք, սա կրկին էլի հին Հայաստանի մնացուկ եւ իներցիա է, ինչի դեմ ենք հիմա փորձում ենք պայքարել։ Ինչ էր հին Հայաստանում առում։ Ցանկացած ընդդիմության, ով ուժեր հավաքում եւ կարող էր հաջորդ իշխանություն լինել, սկսում էին կապել գործող իշխանության հետ, սև ուժերի հետ, մինչեւ իսկ մասոնների եւ իլյումինատների հետ, որպիսի հասարակությունը տրամադրեն այդ քաղաքական ուժի դեմ։ Եվ հիմա ցավոք շարունակվում է այդ պրակտիկան։ Ես հուսով եմ, մեր գործընկերները կհրաժարվեն դրանից, որովհետեւ սա հարիշ չէ հայտարարված ժողովրդավար զարգացումներ ունեցող երկրին։ Պարոն Գորգիսյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ հաջորդ իշխանության մաս է լինելու վստահաբար Լուսավոր Հայաստանը, ում հետ կարող է համագործակցել Լուսավոր Հայաստանը։ Ընտրությունների արդյունքները ցույց կտան հաջորդ։ Դուք տեսնում եք արդեն այդ ուժերին։ Դեռ ոչ, ընտրությունների արդյունքները ցույց կտան։ Բայց ի՞նչն է հիմքը, որ ասում եք, մաս կարող է կազմել իշխանության եւ չբացառեցիք նաեւ կոալիցիան։ Հին Հայաստանից այդ կոալիցիայում կարող է մաս լինել։ Չեմ կարծում։ Իշխանություն կազմելու համար պետք է 50-ական մեծամասնություն սահմանդրություն, ճիշտ է։ Եթե մենք նույնիսկ կարեն մեծամասնությունը չհաղթահարենք, իմ ընդդումը դա է, մենք լինելու ենք այն ուժը, որը հենքի վրա ձևավորվելու է իշխանությունը։ Արդեն համագործակցության ինչ-որ եզրեր ունեք ինչ-որ ուժերի հետ։ Բացարձակ։ Մենք բաց ենք համագործակցության համար բոլոր քաղաքական ուժերի հետ, ովքեր մնացել են խորհրդանից դուրս, եւ ում տեսլականը կամ մոտեցումները Հայաստանի հետ կապված կարող են համահունչ լինել մեծ ծրագրերին։ Մենք այդ մասին հայտարարել ենք ընտրություններից հետո, հայտարարում ենք հիմա, որ պատրաստ ենք այդ ուժերին լսել եւ մեր գաղափարների եւ տեսլականի շրջանակներում նաեւ նրանց ծրագրերը
ներկայացնել ազգային ժողովում, որպես, քանի որ նրանք ստացել են բավարար մեծ թվով ձայներ, բայց ներկայացված չեն ցավոք սրտի ազգային ժողովում։ Եվ վերջին հարցս, եթե կարելի է, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ինչպես եք որակում, օրերս դուք հանդիպել էիք Կալաշնիկովի հետ։ Ես այդ հանդիպմանը չկայի ցավոք սրտի, այլ հանդիպումներ ունեի, բայց Լեոնիդ Կալաշնիկովի հետ է հանդիպել ձեր խմբը, կարելի ասել։ Եվ պարոն Մարուկյանը, եթե կարելի է, ռուս գործընկերներին տեղեկացրել է Լուսավոր Հայաստան կուսակցության գործունեության ուղղությունների մասին։ Պարոն Գորգիսյան, Լուսավոր Հայաստանին միշտ արևմտամետ ուժ են որակել։ Հիմա Լուսավոր Հայաստան արևմտամետ թե ռուսամետ ուժ է համարվում։ Լուսավոր Հայաստանը հայաստանամետ ուժ է եւ գործում է ելնելով միայն Հայաստանի Հանրապետության շահերից։ Մենք պնդում ենք, որ Եվրոպայի հետ, Եվրոմիության հետ հարաբերությունների զարգացումը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Ստորագրված ՍԵՊԱ-ի պայմանագրի իմպլիմենտացիան կյանքի կոչելը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ ԵԱՏՄ-ն բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Պարոն վարչապետը պնդում է, որ բխում է, մենք այնտեղ տեսնում ենք թերություններ եւ որևէ պահի, երբ զգանք, որ այն հակասում է Հայաստանի Հանրապետության շահերից, մենք չենք հապաղի այդ մասին բարձրաձայնել։ Ռուս գործընկերներին ձեր ասել եք դրա մասին։ Մենք ասել ենք, բարձրաձայնել ենք եւ նաեւ մամուլում հրապարակվել է, որ հնչել է խոստում առնվազն վարչական իրավունքների հետ կապված խնդիրը քննարկելու ռուսական պարլամենտում։ Եվ գիտեք, ինչ է պնդում պարոն Փաշինյանը։ Նախորդ իշխանությունները չլինելով լեգիտիմ, չեն կարողանում պնդել եւ առաջ տանել հայկական շահը ԵԱՏՄ-ում։ Մենք լեգիտիմ իշխանություն ենք եւ դա անելու ենք եւ ծառայեցնելու ենք ԵԱՏՄ-ն Հայաստանի շահին։ Մենք սպասում ենք այդ շահը տեսնելու։ Դեռ չեք։ Եթե դեռ կան խնդիրներ, որոնք մենք բարձրաձայնում ենք, նաեւ մեր լոբինգով, մեր առաջարկով ստեղծվեց ԵԱՏՄ-ի հետ համագործակցության հանձնաժողովը, ազգային ժողովը միշտական, որը պետք է քննարկի բոլոր արկախնդիրները, համագործակցի նաև ԵԱՏՄ-ի կառույցի, նաև ռուսական համապատասխան այսպես կառույցների եւ մարմինների հետ։ Դա նաև մեր առաջարկումն է։ Հիմա ի վերջո հայ-ռուսական հարաբերությունները ինչպիսին են։ Իշխանությունը պնդում է, որ դրանք աննախադեպ են, փայլուն են, հրաշալի են։ Ես կուզենայի, որ այդպիսին լինեն, բայց որոշակի խնդիրներ մենք հիմա տեսնում ենք այդ հարաբերություններում։ Մասնավորապես վերջերս կարծեմ ռուսական առաջին հերոստալիկով, հա, հանրային հերոստալիկով հրապարակվեց մի նյութ, որտեղ հայկական կողմին տարբեր մեղադրանքներ էին հնչում։ Դա պատահականություն էր այդ։ Ես կարծում եմ, որ գերազանց հարաբերությունների դեպքում ուղղակի նման բան տեղի չեր ունենա։ Սա նշանակում է, որ մեր արտաքին գործերի նախարարությունը աշխատելու շատ բան ունի, մեր բոլոր գերատեսչությունները, այդ թվում նաև դեսպանատունը Ռուսաստանում աշխատելու դեռ շատ անելիքներ ունի։ Նյութի մեջ խոսվում էր մեր հեռուստադիտողի համար, նյութի մեջ խոսվում էր նրա մասին, որ Ամերիկայի փողերով այստեղ սեմինար է անցկացվել, թե ինչպես հեղափոխություն անել Ռուսաստանում։ Եվ Իմքայլը խմբակցության падգամավորներից մեկն էլ էր մասնակցում, կադրերը հրապարակեցին մասնակցում այդ սեմինարին։ Ինչ կարող եք ասել այս մասով, որևէ տեղեկատվության տիրապետում եք։ Բնավ միայն այդ հրապարակումից հետո եմ տեղեկացել, որ այսքան այդ ինչքանով ներկայացվել է այդքանով։ Կարծում եմ իշխանությունները այստեղ ասելիք ունեն եւ դա պետք է շատ ճուշանա եւ իհարկե անելիք ունեն, որովհետեւ հայտարարվել կառավարության ծրագրում Ռուսաստանը նշված էր որպես մեր միակ ռազմավարական գործընկեր։ Սա նույնպես արժանացավ մեր քննադատությանը, որովհետեւ չի կարելի բոլոր ձվերը մի զամբյուղի մեջ դնել, պետք է փնտրել այլ ընտրանքներ եւ պետք է միշտ ավելի բալանսավորված եւ հավասարակշռված արտաքին քաղաքականություն։ Սիրիա զորախումբ ուղարկելը ինչի մեջ էր տեղավորվում ձեր կարծիքով։ Լուսավոր Հայաստանը սրա մասին, եթե չեմ սխալվում, ոչինչ չի ասել։ Լուսավոր Հայաստանը մի քանի բան այս մասին ասել է, մենք նաեւ իրավական հիմքերն ենք պահանջել կառավարությունից, այո, հարցման միջոցով, թե ինչ հիմքերով է ուղարկվել։ Պարոն Բաբաջանյանը մի քանի հարցազրույց է տվել նաեւ այս թեմայով։ Հրապարակային դիմել եք Նիկոլ Փաշինյան, հրապարակային խոսք եմ ուզում հիշել, չի եղել։ Հարցազրույցների տեսքով հրապարակային պարոն Փաշինյանին դիմելու դեռ որևէ առիթ եւ ժամանակ չենք ունեցել, որովհետեւ քարոզյաները դեռ չեն սկսել, արժվում է ամսի 5-ին առաջին քարոզյան տեղի կունենա։ Վիճահարույց բան էստեղ տեսնում եք։ Էստեղ ես տեսնում եմ, ես չեմ տեսնում Հայաստանի շահը, այսպես ասենք։ Այդ մասին պետք է խոսվել։ Իհարկե Սիրիայում կան կա հայ համայնք, կա շատ մեծ հայ համայնք, որը ցավոք հիմա
շատ լուրջ նվազել է, կորուստներ ենք ունեցել, հայ համայնքին պաշտպանել իհարկե պետք էր, բայց մենք ուղարկում ենք ոչ թե պաշտպանող, այլ մարդասիրական խումբ, հիմնականում սակրավորների, բժիշկների խումբ, նրանց անվտանգության հարցերն են դեռ բաց։ Ասում են օրենքի խախտումով է եղել գործընթացը ընդդիմադիրները, պարոն Փաշինյանի։ Գործընթացը ես ուղարկելու օրենքի, դուք էլ ասացիք հարցում եք ուղարկել։ Հարցում արել ենք, նշվում է հայ-սիրիական համաձայնագիրը 2001 թվականին կնքված, որով ենթադրաբար կարելի էր անել, բայց այնտեղ ես կարծում եմ դրա համար պետք էր կնքել նոր պայմանագիր, որովհետև որոշ հարցերի այդ համաձայնագիրը պետք էր աջակցել հարցը։ Եթե կնքվեր նոր համաձայնագիր, դա անպայման պետք է վավերացներ ազգային ժողովը։ Մյուս կողմից ուղղակի նոր ավանդույթներ ձևավորելու համար, եթե նույնիսկ կա կնքված համաձայնագիր, կարծում եմ ճիշտ կլիներ առնվազն ազգային ժողովի համապատասխան պաշտպանության և ազգային անվտանգության հանձնաժողովում, թեկուզ եթե կա գաղտնիության տար, փակ քննարկում լիներ, որպեսզի քաղաքական բոլոր ուժերը առնվազն ազգային ժողովում ներկայացված, հասկանային այդտեղ Հայաստանի շահը, հասկանային ինչի համար է դարվում, ինչին է դա ծառայելու և ի վերջո ինչ ռիսկեր է դա կրում, որովհետև մենք գիտենք Արևմուտքի, Եվրոպայի, Ամերիկայի, այսպես զգայուն վերաբերմունքը Սիրիայի հարցին, և արդյոք դա հղի չի լինի Հայաստանի համար որոշակի հետևանքներով։ Առաջքան բարձրացնելու եք այս հարցերը, ճիշտ ես հասկացա։ Կարծում եմ այո, որովհետև եթե, այսպես ասենք, այլ ձևաչափերով մենք սպառիչ պատասխաններ հենց մասնավորապես հանձնաժողովում փակ քննարկումների, որովհետև դա կարող է նաև շատ զգայուն հարց է և կարող է նաև գաղտնիության տարեր որոշակի պարունակել։ Եթե մենք չհաջողվի այլ ձևաչափերով ստանալ մեր հարցերի պատասխաններ, մենք արդեն հրապարակային պետք է պահանջենք այդ հարցերի պատասխանները։ Շնորհակալ եմ, պարոն Գորգիսյան։ Այսօր իմ հյուրը Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։